Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածությունը եւ բոլորս էլ մատնանշեցինք, թե ինչպիսի առանցքային հանձնաժողովի մասին է խոսքը։ 8-րդ գումարման ազգային ժողովն ընդունել է 2613 օրենք, որոնցից 833-ը քննարկվել է հենց այս հանձնաժողովում։ Այս թվերը պարզապես վիճակագրություն չեն, սա վկայում է այս հանձնաժողովի աշխատանքի ծավալի ծանրաբեռնվածության մասին։ Հարգելի գործընկերներ, որպես այս հանձնաժողովի հնգամյա անդամ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հանձնաժողովի նախկին նախագահ Վլադիմիր Վարդանյանին, հանձնաժողովի անդամներին, փորձագետներին նման ծավալի հետևողական եւ բարդ եւ արդյունավետ աշխատանք իրականացնելու համար։ Նաեւ այս համատեքստում բարձր եմ գնահատում Տիկին Ջուլակյանի գործունեությունը, թե որպես հանձնաժողովի անդամ, թե որպես հանձնաժողովի նախագահի տեղակալ եւ ապա կարճ ժամանակալ նաեւ որպես հանձնաժողովի նախագահ, ձեր անցած ուղին, մասնագիտական գիտելիքները եւ ոլորտին տիրապետելու փորձը վկայում է այն մասին, որ դուք կարող եք կրել այդ պարտականությունը մեծ պատասխանատվությամբ, Տիկին Ջուլակյան, եւ ձեզ հաջողություն եմ մաղթում։ Հարգելի գործընկերներ, երեկ եւ այսօր այս հարցի քննարկման ընթացքում հիմնականում մի քանի, այսպես կարմիր գծով անցնող թեմաներ կա, որոնց կցանկանամ ես եւս անդրադառնալ այս ամյունից։ Նախ առաջինը, հայ առաքելական եկեղեցու հետ կապված հարցը։ Դուք քաղաքական նպատակահարմարությունից ելնելով շարունակում եք այս թեման տակ պահել, հստակ իմանալով մեր դիրքորոշումը այս հարցի շուրջ։ Այս մասով ընդամենը մեկ բան կավելացնեմ։ Մեզ համար կաթողիկոսի աթոռը զբաղեցրած նանսն ունի կանոնական խախտում, որի հիմքով չպետք է զբաղեցնի այդ աթոռը։ Ամեն ինչ շատ պարզ է։ Եվ սա հատկապես կարևոր է ընդգծել այն քննարկման շրջանակում, երբ մենք խոսում ենք օրենքի եւ իրավունքի մասին։ Իդեպ այդ հանգամանքով որևէ փաստարկված եւ հիմնավոր հերքում որևէ մեկս երբեք չենք լսել։ Եվ եւս մեկ հստակ բան. հայ առաքելական եկեղեցին այդ անձը չէ։ Եկեղեցին նույնականացնելով մեկ անձի հետ, մենք հստակ, դուք հստակ միտում ունեք, մոլորեցնեք մեր եւ ձեր ընտրողներին։ Երկրորդը, սահմանադրությունը եւ դրա ընդունման ընթացակարգը Տիկին Վարդանյան եւ Տիկին Գրիգորյան։ Դուք անընդհատ այսպես Տիկին Վարդանյանը իր հարցի շրջանակում, Տիկին Գրիգորյանը այստեղ մատնանշում եք, որ մենք չենք ստացել սահմանադրական մեծամասնություն։ Այս հանգամանքը հարցվի առնելով, այս արձանագրումը անելուց նախ դուք պետք է մտորելու կարիք ունենաք, կարծում եմ, որովհետեւ դուք եք կեսով չափ այսօր ներկայացված Հայաստանի Հանրապետության խորհրդարանում։ Սա մեկ։ Եվ երկրորդը, եկեք խոսենք ոչ թե հարմարավետության, այլ անկեղծ ճշմարտության լեզվով։ Մեր քաղաքացիները երբեք թափանցիկ ու վստահելի ընտրական գործընթացով չեն հաստատել իրենց համաձայնությունը գործող սահմանադրությանը։ Սակայն առաջարկում եմ հիշել, թեպետ այսօր արդեն փաստերն էլ պարոն Ռուբինյանը ուղարկեց ձեզ, որ մենք որ թվականից ենք նախաձեռնել սահմանադրական բարեփոխումների գործընթացը, հետագայում նոր սահմանադրություն ունենալու հարցը, այսինքն այս հարցը ոչ այսօր, ոչ երեք առաջացած հարց է, ոչ էլ առավել եւս արտաքին որևէ ազդեցությամբ պայմանավորված գործընթաց։ Այնպես որ դադարեցրեք այստեղից նման խեղաթյուրող հայտարարություններ տարածելը։ Թեպետ ես պետք է հիշեցնեմ, որ նմանատիպ իդենտիկ նույն հայտարարություններ են հնչել այստեղ անցյալ տարի օգոստոսի 8-ից առաջ խաղաղության համաձայնագրի տեքստի վերաբերյալ։ Գրեթե նույն տեքստն էին արտասանում ընդդիմության բոլոր ներկայացուցիչները, իսկ ինչ եղավ դրանից հետո եւ հրապարակվեց խաղաղության համաձայնագրի նախաստորագրված տեքստը, պապանձվեցին լռություն, քար լռություններ, որևէ մեկը էլ արդեն տեքստի հետ խնդիր չունեցավ, այնպես որ այս գործելակերպը մեզ շատ ծանոթ է։ Իդեպ ընդդիմության ներկայացուցիչները հնարավորություն ունեին մասնակցելու սահմանադրական բարեփոխումների խորհրդի աշխատանքներին, սակայն հրաժարվել են այդ հնարավորությունից։ Հետևաբար չմասնակցել այդ գործընթացին, ապա այս դահլիճից գնահատականներ հնչեցնել եւ պիտակավորել դեռևս չկարդացած, չքննարկած նոր սահմանադրությունը, տեքստը ու առհասարակ սահմանադրական տեքստը ոչ միայն ազնիվ չէ, այլ քաղաքական պատասխանատվության հետ անհամատեղելի մոտեցում է։ Երրորդը, ընտրությունների վերաբերյալ։
Հարգելի ընդդիմություն, ընտրությունների վերաբերյալ խոսույթը ըստ էության փակվեց այն պահին, երբ դուք վերցրեցիք մանդատներն ու եկաք խորհրդարան։ Մանդատ վերցնելով դուք ընդունել եք այդ ընտրությունների արդյունքով ձևավորված խորհրդարանի լեգիտիմությունը։ Սա պարզ քաղաքական եւ իրավական իրողություն է։ Իսկ Հայաստան դաշինքը եւ հատկապես պարոն Քոչարյան, ձեզ պետք է անդրադառնամ, ընդհանրապես չպետք է խոսա ընտրություններից։ Հիշում եմ, որ իմ խոսքին ի պատասխան, իմ ելույթին ի պատասխան դուք նաեւ 2003 թվականի ընտրությունները մեջ բերեցիք Ռոբերտ Քոչարյանի ստացած 49%-ը, ավելի լավ է այդ մասին չհիշեք, որովհետև այդպիսի խայտառակ ընտրություններ մենք երբևէ չենք ունեցել եւ այդ ընտրությունների վկայությունները մինչեւ այսօր են ի հայտ գալիս։ Ասեմ ավելին, թարմացնելով ձեր հիշողությունը, Ազատությունը երբ մասանոց ֆիլմ ունի այս ընտրությունների վերաբերյալ խորհուրդ կտամ դիտել, պարոն Ռուբինյանը այստեղ լիներ կփոխանցեի, որպեսզի ձեր փոխանցեր, բայց ավելի լավ է, որպեսզի ամբողջ հայությունը տեսնի եւ վերապրի այդ օրերի այն ինչ որ ապրում էր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ես կհրապարակեմ իմ Facebook-յան էջում եւ կթարմացնեմ բոլորի հիշողությունները այդ ընտրությունների վերաբերյալ։ Եվ վերջապես, երբ խոսում ենք բարեկրթության մասին, դա չի նշանակում, որ մենք ընդունում ենք այս ընդդիմությունը իր գաղափարական հենքով, հարգելի հայրենակիցներ։ Փաստացի իրենք են այստեղ եւ մենք ստիպված ենք հարաբերվել իրենց հետ։ Մենք առաջարկել ենք հարաբերվելու բարեկրթության կանոնները, ինչը չի նշանակում, որ մենք մոռացել ենք նրանց հակապետական, հակաանկախական հայտարարությունները եւ վարքագիծը։ Մենք չենք մոռացել 300,000 ադրբեջանցիների վերադարձի կեղծ թեզով քաղաքացիների նկատմամբ իրականացված դիվերսիան։ Մենք չենք մոռացել Հայաստանում հայերենից բացի երրորդ երկրի լեզուն պաշտոնական դարձնելու ձեր ցանկության մասին։ Մենք չենք մոռացել Հայաստանի Հանրապետության անկախությունը նվազեցնելու մասին, ձեր ներքին շրջանառության փաստաթղթերի մասին։ Մենք չենք մոռացել հայ առաքելական Սուրբ եկեղեցու պաշտոնական անվանումը փոխելու ձեր հոգևոր առաջնորդի եւ նրա եղբոր հայտարարության մասին։ Չենք մոռացել թրիփի ու խաղաղության դեմ ձեր տարած կատաղի պայքարի մասին։ Սրանք ձեր կողմից Հայաստանի եւ նրա ինքնիշխանության դեմ ուղղված քայլերի ընդամենը մի մաս է, որոնց հետ կապված հարցերը դեռ շատ են, դեռ մենք այս խորհրդարանում առաջիկայում քննարկելու ենք եւ այդ պատասխաններից է կախված թե Հայաստանի Հանրապետության խորհրդարանը թե ոչ։ Իսկ վերջում Տիկին Ջուլակյան եւս մեկ անգամ հաջողություն եմ մաղթում ձեզ, վստահ եմ, որ ձեր փորձով, մասնագիտական գիտելիքով եւ ոլորտի տիրապետելու խորությամբ դուք իրականացնեք հանձնաժողովի նախագահի կարևորագույն գործառույթը։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար